Ես ասում եմ, քանի դեռ դա ռեալ հողի վրա մենք չենք տեսնելու, սա մնալու է զուտ բանաձև հայտարարություն թղթի վրա գրված։ Այդ մեխը ճիշտ կներ իրենց ճակատին խփեին ստեղության, բայց այդ մեխը իրականում զուտ հոգեբանական իմաստով մեր ամբողջ ժողովրդի սրտի մեջ է խփված։ Ուրա գորալով, բոլորս միասին դմդմ փոանելով, բոլորս միասին այդ թուրքական լույսերը Թամանյանի ճարտարապետական հրաշք կոթողների վրա կախելով, տոնածառի շուրջ բարբրնելով, մենք բոլորս ամբողջ հայ ժողովուրդը գնում է դեպի կործանում։ Ընդդիմադիրներ բարձ դեպքում տնենք ճակերտների մեջ ուրեմն։ Որովհետև եթե դու ընդդիմադիր ես, դու պետք է օրենքով ըստ ինչպես կարգն է իշխանությունների հետ կներեք այս բարի արիշվերիշների մեջ չլնես։ Եթե դրա մեջ ես, ուրեմն կներես, ես լուրջ պիտի կասկածեմ քո ընդդիմադիր լինել չլինելու մեջ։ Նաև դատավորի հարցապնդումներից պարզվեց, որ այդ վկան ոչ թե վկա է, այլ հանցագործ է։